Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Երկրի առջև ծառացած մարտահրավերները, սկսված նախագծերի ավարտ, արտաքին քաղաքական գործընթացների հետ ամբրափնդումը եւ մասնագետների հետ լայնածավալ խորհրդակցությունների արդյունքում որոշումների կայացումը, սրանք են վարչապետի պաշտոնում Իրակլի Կոբախիձեի հիմնական հայտարարությունները կառավարության առաջին նիստում։ Նորացված նախարարների կաբինետի հետ հանդիպմանը նախոսեց նաեւ սոցիալական ուղղությունների եւ տարերային աղետի հետևանքների մասին։ Մեզ անհրաժեշտ է տնտեսության արագ զարգացումը, խոշոր ենթակառուցվածքային նախագծերի ավարտ, անվտանգության ամրապնդում, կառավարության նիստում, ասել է Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն։ Նրա խոսքով առավելագույն արդյունքի հասնելու համար անհրաժեշտ է, որ կառավարության գործունեությունը հիմնված լինի շատ ամուր սկզբունքների վրա։